Հայաստանը Ռուսաստանում տեսնելու հնարավորություն է բացվել։ Տուն Էքսպոն հասել է Մոսկվա, որ Մոսկվա բնակները կարողանան արևոտ մեր երկրում տուն, բնակարան ու ցանկացած անշարժ գույք ձեռք բերել, ներդրում անելով ցանկացած նախագծում, որն ավելի է մոտեցնելու տանը։ Հայաստանում արդեն 4 անգամ մեծ հաջողությամբ կազմակերպված Տուն Էքսպոն Մոսկվայում բաց էր։ Այստեղ ներկայացած են մեր 30-ից ավել գործընկերները 50-ից ավել նախագծերով, բոլորը հատուկ առաջարկներով ու զեղչերով, ինչպես նաև Ամերիաբանկը ներկայացել է հիպոթեկային հատուկ պրոդուկտով Սփյուռքում ապրող մեր հայրենակիցների համար։ Անշարժ գույքին վերաբերող ամեն բան կարելի է գտնել Տուն Էքսպո Մոսկվա ցուցահանդեսի տաղավարներում։ Բնակարաններ, նորակառույց շենքերում, առանձնատներ և ամառանոցներ, ներդրումային նախագծեր Հայաստանում և արտերկրում։ Ավելի քան 50 նախագծեր են ներկայացված, որոնցով հանդես են գալիս Հայաստանի առաջատար կառուցապատողները, արտերկրում անշարժ գույք ներկայացնող ընկերությունները, բանկերը և անշարժ գույքի գործակալությունները։ Գալով ցուցահանդես 3 օրում մեր այցելուները կկարողանան կողմնորոշվել և մոտավորապես հասկանալ, թե ինչ է կատարվում Հայաստանի անշարժ գույքի ոլորտում։ ML Mining ընկերությունը Տուն Էքսպո Մոսկվա 2025-ին միացել է որպես գլխավոր հովանավոր։ Ռուսաստանաբնակները կարող են մոտենալ այս ընկերության տաղավար, ծանոթանալու ML Mining-ի կողմից առաջարկվող բոլոր նախագծերին։ Կարծում եմ, որ մեր հիմնական տարբերակիչ գիծը շուկայի մեր բոլոր գործընկերներից նրանումն է, որ ընկերությունը հանդիսանում է առաջին հերթին ոչ մետաղական հանքարդյունաբերության ոլորտում առաջատար ընկերություն, շուտով մեր էկրաններին կտեսնենք։ Ընկերությունը հանդիսանում է ամենամեծ բետոն արտադրող ընկերությունը, ամենամեծ բետոնից այլ արտադրատեսակներ արտադրող ընկերությունը և արժեշղթան, այսպես ասած, լրացնելով, մենք նոր մտել ենք կառուցապատման ոլորտ, ունենալով ավելի քան 15 նախագիծ, 2 միլիոնից ավել կառուցապատման մակերես։ Սա լավ հնարավորություն է, որովհետև միայն Էքսպոյի օրերին ML Mining-ից բնակարաններ հնարավոր է ձեռք բերել գործող հատուկ պայմաններով և զեղչերով։ Սա Քանաքեռ համայնքում մեր արդեն իսկ հանձնված, ավարտված նախագծի շարունակությունն է։ Պատկերացրեք, 4 շենք այստեղ ունենք պատրաստի, պարզապես վաճառված են, այստեղ չենք ներկայացնում, և ևս 2 շենք ուղիղ 1 տարուց կգտնի իր սեփականատերերի առաջ դռները բացելով։ Dalma Hills Premium համալիր, համալիր, որտեղ մենք ասում ենք Արարատը ափերի մեջ, Մոնթե Մելքոնյան փողոցի վրա, շատ խորհրդանշական անուն կրող նաև փողոց, որտեղից հրաշալի տեսարաններ է բացվում դեպի Արարատ լեռ։ Նույնիսկ Հայաստանից դուրս լինելը այս պարագայում չի խանգարի տիպային առանձնատուն ձեռք բերել Ավանում, Երևանի փոքր կենտրոնից մոտ 7 կիլոմետր հեռավորության վրա գտնվող Հայ Պարկ ժամանակակից թաղամասում։ Հայ Պարկի տաղավարը նույնպես մոսկովյան ցուցահանդեսում է ու ներկայացնում է մի թաղամաս, որը ակտիվ նպատակաուղղված մարդկանց համար է։ Նրանց համար, ովքեր գնահատում են հարմարավետությունը, բազմաֆունկցիոնալ տարածքը և պարզ իրերի շքեղությունը։ Թաղամասը բաղկացած է 18 իրար հարող, հարմարավետ, ժամանակակից ոճով կառուցված առանձնատներից։ Առավելությունը թաղամասի կայանում է նրանում, որ թաղամասը առաջարկում է 190-ից մինչև 500 քառակուսի մետր մակերես ունեցող նույն ոճով կառուցված առանձնատներ, որոնք բոլորը ունեն մշակված այգիներ, ունեն հարթեցված տանիքներ։ Art Company-ն Մոսկվայում բնակարանների միանգամից երկու մեծածավալ նախագիծ է ներկայացնում՝ Գյուրջան Կասկադ և Ֆիրդուս Prime Residence։ Միայն այս ցուցահանդեսի շրջանակում առաջարկում են բնակարանների ձեռքբերման փուլային վճարների շատ գրավիչ և հասանելի պայմաններ։ Ամերիա բանկի հետ համատեղ մենք առաջարկ ունենք ռուսաստանաբնակ բնակիչների համար։ Դա հատուկ պայմաններ են, որ պարտադիր չի իրենց եկամուտը ցույց տալ և հերիք 40% վճարեն և իրանք կարող են օգտվել բանկային հիպոթեկից։ Բիդեկ Դավթաշեն բնակելի համալիրում ձեր պատկերացումների կենսակերպը կվերածվի իրականության։ Բազմաթիվ առաջարկներով է Բիդեկը մոսկովյան ցուցահանդեսին ներկայացել։ Ի դեպ, Բիդեկ Դավթաշեն բազմաֆունկցիոնալ համալիրն արդեն երեսպատման և արտաքին հարդարման փուլում է։ Իրենից ներկայացնում է ավելի քան 22 հազար քառակուսի մետր տարածքով հասարակական նշանակության հատվածներ, ժամանցային գոտի, տանիքում ունենք լողավազաններ, լաունջ բար, ներքևի հատվածում ունենք մեծ առևտրի կենտրոն, այլ նշանակության տարածքներ հատուկ բնակիչների համար։ Marfa Discovery Real Estate-ը նույնպես միացել է Տուն Էքսպո Մոսկվա 2025-ին։ Երկրորդ անգամ են մասնակցում Տուն Էքսպոյին, առաջինը Հայաստանում, հաջորդը դրա սահմաններից դուրս։ Մարֆան լիցենզավորված անշարժ գույքի գործակալություն է Դուբայից, որն օգնում է ներդրողներին շահավետ գույք ձեռք բերել Դուբայում և Ռաս Ալ Խայմայում։ Մեր վեբկայքում ամեն ինչ մատչելի մատուցված է հաճախորդների համար, թե երբ է սկսվում բնակարանների վաճառքները, երբ է հանձնման ժամանակահատվածը, նկարներով, պրոյեկտի լոկացիայով, ամեն ինչով ներկայացված է, թե ինչ տեսք են ունենալու, թե որ լոկացիայում է ինքը գտնվելու։ Եվ այսպես ռուսաստանաբնակները դեռ ժամանակ ունեն։ Տուն Էքսպո Մոսկվան շարունակվելու է մինչև հունիսի 29-ը ներառյալ։ Միայն այս օրերի համար նախատեսված հատուկ առաջարկներ և զեղչեր են գործում բոլոր տաղավարներում։ Բանկերը ներկայանում են հատուկ Սփյուռքի համար մշակված հիպոթեկային վարկերով։ Մուտքն անվճար է, բայց գրանցումը պարտադիր։ Մոսկվայի Տիմիրյազով ցուցահանդեսային կենտրոնի դռները բաց են բոլոր նրանց համար, ովքեր ուզում են մոտենալ Հայաստանին։